Համայնքապատկեր հաղորդման ընթացքում շահագրգիր կողմերի մասնակցությամբ վեր ենք հանում Գեղարքունիքի մարզում գոյություն ունեցող սոցիալ-տնտեսական և բնապահպանական խնդիրներն ու դրանց պատճառահետևանքային կապերը, անդրադառնում ենք սոցիալական զգայուն թեմաներին, փորձում ենք գտնել լուծման ուղիներ ոլորտային փորձագետների, պատկան մարմինների և բնակիչների միջև կառուցողական երկխոսություն ապահովելու և հասարակության իրազեկությունը բարձրացնելու միջոցով։ Յուրականչուր թեմայի շուրջ կազմակերպել ենք փակ հանդիպում քննարկում շահագրգիր կողմերի և հիմնական տեղեկատուների մասնակցությամբ, Չեթեմ Հաուս կանոնի համաձայն։ Ապա ստացված տեղեկությունը դարձրել ենք ռեպորտաժի նյութ և հաղորդման ժամանակ քննարկման թեմա։ Չեթեմ Հաուսը դա քննարկումների ու բանավեճերի խմբերի կազմակերպման համակարգ է վիճահարույց հարցերի շուրջ։ Այս կանոնը սահմանում է, որ Չեթեմ Հաուսին ներկաներն ազատ են օգտագործել ստացած տեղեկությունը, բայց երբեք չօգտագործել ելույթ ունեցողի անհատականությունը կամ անդամակցությունը։ Արգելվում է նաև բացահայտել որևէ այլ մասնակցի։ Առաջարկում եմ դիտել այսօրվա թեմայի մասին ռեպորտաժ, որը պատրաստվել է Չեթեմ Հաուսի փակ քննարկման հիման վրա, այնուհետև կներկայացնեմ այսօրվա թեման և իմ զրուցակիցներին։ Սևանա լճի հիմնախնդիրների մասին տասնամյակներ շարունակ խոսվել է։ Այսօր էլ դրանք առկա են։ Մի կողմից Սևանա լճի էկոլոգիական իրավիճակն է, որը վատթարանում է ջրարի հետևանքով, մյուս կողմից էներգետիկ անվտանգությունն է և Արարատյան դաշտում գյուղատնտեսությամբ զբաղվողների շահերը։ Առաջի հիմնախնդիրը, դա գիտեք, ջրի որակն է մեր Սևանի։ Դրանից գալիս են մնացած սաղ բոլոր հարցերը։ Ձգնորսության հարցերն են դրանից կախված և ափամերձ գոտու ավազանի, տնտեսական զարգացման և այլն։ Եվ այդ պատճառով կուզեի նշել, որ շատ կարևոր է, որ այսօր մեր Սևանա լճի մակարդակը բարձրանա։ Համաձայն գլոբալ վիճակագրության Սևանի գետավազանի ծավալը փոքրացել է 43%-ով։ Թափանցելիությունը 19-20 մետրից իջել է 5 անգամ, լճում թթվածնի տեսակարար կշիռը 8 գրամից դարձել է 3 գրամ։ Ավելացել է նաև միաբջիջ ջրիմուռների կենսազանգվածը 20%-ով, ինչ հետևանքով լիճը կանաչում է։ Բարձրացել է նաև ջրի միջին ջերմաստիճանը։ Մտահոգիչ է նաև այն, որ Սևանա լճից բաց է թողնվում մեծ ծավալի ջուր, մինչդեռ Արարատյան դաշտի ջրօգտագործողները ճանապարհին ջրի կորուստների պատճառով կարողանում են այն օգտագործել միայն շուրջ 30%-ի չափով։ Խաթարված է լճի էկոհամակարգը, կառուցված հիդրոէլեկտրոկայանները օգտագործում են ջրային էկոհամակարգի ռեսուրսային բաղադրիչները տնտեսական շահույթ ստանալու նպատակով։ Խաթարված է նաև Հրազդան գետի էկոհամակարգը։ Մենք խոսում ենք բարձրանալուց և որակի լավանալուց Սևանա լճի ջրի, բայց չենք խոսում ենք վերջնական ինչ որակի ջուր ենք ուզում տենալ։ Այսինքն մենք Սևանից ինչ ենք ուզում վերջապես։ Մենք ուզում ենք տեսնել նրան որպես խմելու ջրի պաշար, որը ռազմավարական նշանակություն կարող ունենա։ Մենք ուզում ենք նրան որպես ձուկնարդյունաբերության ինչ-որ ջրամբար, որ մենք ունենանք սննդի բավականին պաշար և որը իրոք էլի կարող է հանդիսանալ որպես ռազմավարական նշանակություն, ինչի չէ, մանավանդ մեր պայմաններում, երբ որ գիտեք, և պատերազմ է հնարավոր, և շրջափակում է հնարավոր, և մենք այդ փորձ ունենք, որ 90-ական թվականներին մեզ Սևանը և հանձինս Սևանի ձուկը մեզ փրկեց, որտեղ միակ, ոնց որ ասես, որակով սննդամթերք էր հանդիսան, և ոչ միայն մեզ, այլ և մեր հարևան երկրներին, և մենք դա պետք է հաշվի առնենք, որ ձուկը և կարևոր է, մենք ուզում ենք այդ ձևի ջրամբար տեսնենք, թե մենք ուզում ենք օրինակ տեսնել կենսաբազմազանության համար ինչ-որ տենց ճահճացած ջրամբար, ինչու չէ, օրինակ Բալատոնը տենց է, կենսաբազմազանությունը բավականին շատ է, ռեկրեացիան շատ է, այսինքն տուրիզմը կարանք զարգացնենք եւ այլն։ Մարդը որպես կենցաղի ֆիզիոլոգիապես ինքը կենսը, ինքը բնության մաս է, օգտվում է բնությունից և ներգործում է բնության վրա, ֆիզիոլոգիական տեսակետից առայժմ միայն ասում։ Եվ այդ տեսակետից ինքը պետք է ներդաշնակված լինի, եթե դու հեռանում ես այդ քո միջավայրից, դա քեզ համար դառնում է շրջակա միջավայր,
այդ տեսակետից հետաքրքիր մի հանգամանք հիշեցնեմ. Աշխարհում միակ նախարարությունը, որ կոչվում էր բնապահպանության նախարարություն, թե Հայաստանի նախարարությունն էր, դժբախտաբար մի քանի տարի առաջ տնտեսագետ նախարարների պնդմամբ վերանվանեցին շրջակա միջավայր։ Հիմա ձեզ եմ ինքս հարցնել, Սևանը շրջակա միջավայր է, թե բնության բնություն։ Եթե բնություն, ուրեմն եկեք դա որպես երկու համակարգ դիզարգենք, այլ ոչ թե տնտեսական, տնտեսության համար օգտագործելի ռեսուրս։ Դա շատ կարևոր է։ Այդ տեսակետից Սևանա լիճը այլևս լիճ չի, որովհետև լիճը իր էկո համակարգով խատարված է։ Սևանա լճի մասին օրենքում սահմանված ցուցանիշները հաշվարկվել են առանց հաշվի առնելու կլիմայի գլոբալ փոփոխությունները։ Մեկ այլ հիմնախնդիր ևս իհայտ է գալիս։ Օրինակ, ջրառի ժամանակ շրջակամիջավայրի նախարարությունը տալիս է բացասական կարծիք, սակայն այնուամենայնիվ որոշումն ընդունվում է ազգային ժողովի կողմից։ Այն, որ մենք չպետք է անտեսենք մեր տնտեսության հարցերը, այսինքն դուք գիտեք, որ մեր Սևանի ջրերը օգտագործվում են և էներգետիկայի առումով, այսինքն հետքերն են աշխատում, և ոռոգման համար գնում է Արարատյան դաշտավայր, բայց այդ 170 միլիոն խորանարդ մետրը, որ տրված է և նա հաստատված է Սևանի մասին օրենքով, դա օդից վերցրած թիվ չի, դա վերցվել է բազմամյա ուսումնասիրությունների արդյունքում, դա այն թիվն է, որ նրան չգերազանցելու դեպքում մենք ունենանք դրական բալանս, այսինքն գոնե մի սանտիմետրով նա կբարձրանա, բայց դրանից ավել արդեն վտանգը, որ մենք ունենանք իջեցում, շատանում է, և ինչքան շատ մենք, այսինքն դիֆիցիտ ենք ունենում, ինչքան շատ մենք ջրառ ենք անում այդ 170-ից բարձր, այնքան ուրեմն մեր լիճը իջնում է, իսկ այդ իջեցումը բերում է ծաղկման երևույթներին, բերում է այլ շատ բացասական երևույթներին, որ ազմ է և կենսաբազմազանության վրա, և ռեկրեացիայի, որովհետև այդ ժամանակ հենց ամառվա սեզոնին մարդիկ չեն կարողանում լողանան, որովհետև դա տոքսիկ տեղերը, որ կարող է տարբեր բացասական երևույթներ, ալերգիկ և այլ թունավորումներ առաջացնի, և էլ չասած, որ ազդում է նաև մեր ձկան վրա, նրա կերի վրա և այլն։ Լճի ֆիզիկական աղտոտումը պայմանավորված է բնակչության կողմից կենցաղային աղբի, գյուղատնտեսության մեջ օգտագործվող թունավոր նյութերի, սինթետիկ լվացվող նյութերի և գոյուղաջրերի ներթափանցմամբ։ Թեև Սևանալճի հարակից տարածքներում բնակչության թիվը վերջին 30 տարիների ընթացքում չի աճել, սակայն ավելացել է նրանց կողմից օգտագործվող սինթետիկ նյութերի ծավալը, հանգեցնելով լճի աղտոտման ծավալների աճի։ Մյուս կողմից Սևանը սնուցող խոշոր գետերը անցնում են խոշոր համայնքների միջով, իսկ տնային տնտեսությունների գոյուղագծերը միացված են այդ գետերին։ Այս առումով չկա որևէ վերահսկողություն, երբ օրինակ 80 գլուխ խոշոր եղջերավոր ունեցող անասնագոմի գոյուղագիծը միացված է գետին։ Տվյալ դեպքում հստակ չէ, որ մարմինն է պատասխանատու նման դեպքերի հայտնաբերման և վերահսկողության համար։ Սևանա լճի հիմնախնդիրների լուսման հնարավոր ուղղություն հեռանկարում կարող է լինել ազոտական և ֆոսֆորային պարարտանյութերի արգելումը մարզում, որը կարող է նաև հնարավորություն տալ մարզում արտադրվող միրգը և բանջարեղենը ներկայացնել որպես օրգանիկ և շուկայում վաճառել ավելի բարձր գնով։ Սևանա լճի տեսլականի սահմանման հարցում էական բաղադրիչ է Շահագրգիռ կողմերի քարտեզագրումը, հիմնվելով մասնակցային գործընթացների վրա։ Կարևոր է Շահագրգիռ կողմերի գույքագրումը, փոխադարձ ազդեցությունների որոշումը և գնահատումը։ Հաջորդիվ կարևոր է հաջողությունների, բացթողումների, քաղված դասերի վերլուծությունը և շահերի բախման գույքագրումը։ Օրինակ, 1978 թվականին պարարտանյութերի օգտագործման արգելումը և փոխարենը քաղաքացիներին որպես բարձր լեռնային գոտի փոխհատուցման տրամադրումը։ Լճի էկոհամակարգի վերականգնման տեսանկյունից կարևոր է նաև ուսումնասիրել, թե այն ինչպիսին է եղել նախկինում, ինչի համար կարևոր նշանակություն ունի ջրահավաք ավազանի ուսումնասիրությունը։ Իջեցումն ու բարձացումը մեր լճի մակարդակի հենց այդ բաց թողումներից է գալիս։ Կան բնական գործոններ, ինչպիսին է, ես ասեցի, դա այդ գլոբալ փոփոխություն են ասում, տաքացում, սխալը, որտեղ միտեղ տաքանումա, մյուստեղ սառում է հակառակ, մեր մոտ կոնկրետ դա բերել է ավելի 4 կլիմայի։ Բայց հիմնականում դա անտրոպոգեն կամ մարդացին գործոններն են այսօր, և դրանից է կախված մեր լճի ջրի որակը,
Դե ինչպես գիտեք, հենց դրանից էլ սկսվեց, որ սկսին մակարդակը իջեցնել, որ տնտեսություն զարգացնեն, որ այդտեղ դաշտեր պիտի անեին, որ էներգետիկան աշխատեր եւ այլ եւ այլ։ Հետո որ հասկացան, որն է ավելի կարևոր եւ որն է ավելի քիչ նշանակություն ունի նույն տնտեսության համար, նոր սկսեցին մտածել նաեւ լճի մակարդակի բարձրացման մասին եւ այլն։ Սևանի մասին օրենքով սահմանված 170 միլիոն խորանարդ մետր բաց թողնման առավելագույն թույլատրելի ծավալը հիմնվում է կոնկրետ ուսումնասիրությունների վրա եւ դա այն ծավալն է, որի պահպանման դեպքում լիճը կունենա դրական բալանս։ Այս ծավալը գերազանցելու դեպքում լճի մակարդակը կիջնի, որի հետևանքը լճի ծաղկումն է, կենսաբազմազանության խաթարումը եւ ռեգրեացիոն գոտիների նվազումը։ Սևանա լճի ջրարի կախվածությունը նվազեցնելու նպատակով անհրաժեշտ է ավելացնել արհեստական ջրամբարների թիվը, որոնք հետագայում կծառայեն Արարատյան դաշտավայրի ոռոգման համար։ Հակառակ պարագայում ոռոգման ջրի դեֆիցիտը անհրաժեշտաբար լրացվելու է Սևանա լճի հաշվին։ Հաջորդ խնդիրը վերաբերում է ոռոգման ջրի կորստին, որը պայմանավորված է ոչ օրինական ջրագծերի անցկացմամբ, ջրագծերի եւ ջրատարների անսարքություններով եւ վատթար վիճակով։ Համաձայն որոշ գնահատականների ջրի կորուստը կարող է հասնել մինչև 80%-ի։ Այսպիսով, Սևանի ջրարի ծավալների նվազեցման ուղված հաջորդ գործողությունը պետք է ուղված լինի ջրի կորուստների նվազեցմանը։ Պետք է ջրամբարների քանակը ավելացվի։ Կոնկրետ այն ջրամբարները, որոնք հետո օգտագործվելու են Արարատյան դաշտավայրի ոռոգման համար, քանի որ գիտեք, հենց որ դեֆիցիտը առաջանում, առաջերթին սկսում են Սևանից վերցնել։ Եվ դա մի տարի չի, երկու տարի չի, արդեն մի քանի տասնյակ տարի այս նույն երևույթն է, եւ կարող էին արդեն կարելի էր սարքել ինչ-որ ջրամբարներ եւ պլանավորված ես գիտեմ որ կան, բայց օրինակ Եղվարդի ջրամբարը, որ պետք էր անցյալ տարի 21 թվին վերջացվեր, ինչ-ինչ պատճառներով չի ավարտվել դրա շինարարությունը, արդեն ուրեմն նշանակում է մենք էլի մինուս ունենք։ Եվ շատ կարեւոր է կորուսները, բավականին մենք այո, այդ որ գնում է այդ ջուրը մինչև տեղ հասնելը, բավականին կորուստներ են։ Եվ չգիտեմ, տենց ասած այն լևի գծեր են, ոնց որ իրանց համար վերցնում, եւ անսարքությունը հիմնականում այդ ջրա խողովակների եւ ջրատարների, որտեղ ահավոր վիճակում են, եւ նույնիսկ որոշ տեղերում ես նշել եմ եւ մասնագետների հետ խորհրդակցել եմ, նրանք ասում են կարող է հասնել մինչև 80%-ի։ Այսինքն պատկերացնում եք, այդ ինչ կորուստ է։ Եվ եթե մենք ունենանք օրինակ 20%-ի դեֆիցիտ, 20 միլիոն, հա, խորանարդի, ապա մասնագետների գնահատմամբ այդ կորուստները այսօր գնահատվում են մոտավորապես 40 միլիոն։ Այսինքն եթե գոնե կեսը դրա մենք կորուստների վերացնենք, մենք կարող ենք այդ դեֆիցիտից, այո, խուսափենք եւ ունենանք նույնիսկ այս մնացած այդ գործողների արկայության դեպքում ունենանք դրական բալանս։ Վերջին տարիներին նկատվում է ձկան պաշարների բարելավում, սակայն առաջընթացը դեռևս բավարար չէ։ Բարելավումը կապվում է շրջակա միջավայրի նախարարության կողմից իրականացվող պիլոտային ծրագրով, որի շրջանակներում ավելացել է տրամադրվող լիցենզիաների թիվը։ Անհրաժեշտ է նաև հաշվի առնել ձկնորսների գիտելիքները եւ նրանց ռեսուրսը օգտագործել լճի եւ ձկների վերաբերյալ ընթացիկ տվյալներ ստանալու նպատակով։ Մյուս կողմից կարևորվում է ձկնորսների եւ պետության միջև փոխադարձ կապը եւ շփումը, որպես դրական միտում նշվում է, որ աճել է Սևան ազգային պարկի ձկնորսության լիցենզիաներ ստանալու դիմումների թիվը, ինչը նշանակում է, որ տարեստարի ավելի շատ ձկնորսներ են հակված գործել օրինական դաշտում։ Որպես վիճակագրական տվյալներ, 2020 թվականին Սևան ազգային պարկ ներկայացվել է շուրջ 120 դիմում, 2021 թվականին շուրջ 400, իսկ 2022 թվականին սպասվում է շուրջ 700 դիմումների ստացում։ Ընդհանուր առմամբ այս թիվը կազմում է ձկնորսությամբ զբաղվողների թվի շուրջ 70%-ը։ Սա կարելի է համարել պետության նկատմամբ վստահության աճի ցուցանիշ։ Բազմիցս երկար տարիներ առաջարկում էի, որ պետք է այս համակարգը հիմա գոյություն ունեցող ձկնորսության փոխել, քանի որ ինքը չի արդարացրել, կյանքը ցույց է տվել, որ չի արդարացրել, եւ մենք ունեցել ենք այն, ինչ որ ունենք այսօր, այսինքն խզված պաշարներ ունենք, հիմա մի քիչ վերջի տարիները մի քիչ լավացել է պաշարների վիճակը, բայց չեմ ասի, որ լավ է, քանի որ էլի այդ, ասեմ, չեմ ուզում այդ խոսքը որսագողություն ասեմ, անկառավարելի որսը էլի տեղի ունենում, չնայած դրան, որ պիլոտային ծրագրեր առաջարկվել էին նախարարության, շրջակա միջավայրի նախարարության կողմից, առաջարկվել են, որը երկրորդ տարին արդեն ընթացքի մեջ է,
Նո ասեմ զուգահեր այն մնացած անկառավարելի որսը էլի գնում է, ճիշտ է, ինչ որ չափով մարդիկ սկսին լիցենզիա օգտագործել, թեպետ դրանց բռնացնել, հսկել, ես չգիտեմ ինչքանով է հսկվում, որովհետև մի թիվ տրվում է, բայց իրականում ես գիտեմ բոլոր ձգնորսներն է, բրմեմ ոչ թե այնքան ինչքան իրանց թույլատրվում է, այլ այնքան ինչքան իրանց հնարավորություններն են թույլ տալի։ Սևանա լճի հարակից համայնքներում անհրաժեշտ է զարգացնել զբոսաշրջությունը։ Զբոսաշրջության զարգացման տեսանկյունից կարևոր է ոչ միայն լողափնյա զբոսաշրջության զարգացումը, այլև հարակից համայնքներում այլ զբոսաշրջային հետաքրքրությունների և դրա միջոցով այլ ընտրանքային եկամտի աղբյուրների ստեղծումը, ինչպես օրինակ կարող է լինել լեռնային զբոսաշրջությունը Սևանի ավազանի հարակից լեռներում, պատմական և արկածային զբոսաշրջությունը և այլն։ Կարևորվում է նաև մարզում սպասարկման որակի բարձրացումը։ Չեմ կարող համեմատել որևէ այլ օբյեկտի, որը ունենա այդպիսի նշանակություն, ինչպես Սևանն է, որովհետև ես համարում եմ առանց Սևանի Հայաստանը գոյություն չունենա։ Եթերում համայնքապատկերն է եւ այսօրվա թեման, ինչպես արդեն հասկանալի է, Սևանա լճի ջրավակ ավազանի կառավարումն է։ Այս թեմայի շուրջ մենք այսօր կզրուցենք բնապահպան ագրարային համալսարանի, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի անտառագիտության եւ ագրոէկոլոգիայի ամբիոնի դոցենտ Սամվել Թամոյանի եւ փորձագետ Սատիկ Բադյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Նախ փակ քննարկման արդյունքում խնդրեմ Սաթիկին, որ ներկայացնի հենց հիմնականում այս ուղղվածության հետ կապված մեր փակ քննարկման արդյունքը, խնդրեմ։ Բարև ձեզ, ուրախ եմ հերթական հաղորդմանը ներկա գտնվելու համար, ու այս մի թեման շատ ավելի հոգեհարազատ է ինձ, ինչպես քան նախորդ։ Որպես բնապահպան։ Որպես բնապահպան, ինչպես գիտեք, մեր հասարակական կազմակերպությունը ստեղծվել է դեռևս 2002 թվականին, ստեղծման հիմքում ունենալով այս երկու հիմնախնդիրները, հա՝ Սևանա լճի էկոլոգիական ծանր վիճակը և ափամերձ համայնքների սոցիալ-տնտեսական ծանր վիճակը, որոնք իրականում շատ սերտորեն փոխկապակցված են իրարով և փոխազդվում են մեկը մյուսին։ Մեր Չաթեմ Հաուզը այս թեմայով շատ երկար տևեց, գիտեք, ու բազմաթիվ ոլորտների անդրադարձանք Սևանա լճի վրա ազդեցության, որոնք և լոկալ համատեքստին են վերաբերում և գլոբալ, սկսած ասենք նեղ համայնքային խնդիրներից մինչև գլոբալ կլիմայական փոփոխություններ, բնականաբար իրենց լուրջ ազդեցությունը ունեն Սևանա լճի վրա և միևնույն ժամանակ ազդվում են Սևանից։ Ես այստեղ կուզենայի այսօրվա հաղորդման մեջ նշել մեր Չաթեմ Հաուզի ժամանակ հնչած կարծիքներից մեկը, որ լրացուցիչ հետազոտությունների կարիք կա համաձայն քննարկման մասնակիցների որոշման կայացման համար առկա հետազոտությունները և տվյալները բավարար չեն, հատկապես այլ ընտրանքային լուծումներ առաջարկելու առումով, որտեղ մենք այսօր խոսում ենք Սևանա լճի ջրի աղտոտվածությունից ու նշում ենք տարբեր պատճառներ, այդ թվում գյուղատնտեսության ազդեցությունը ջրհավաք ավազանում, այդ թվում գոյուղաջրերի լիճ լցվելը, այդ թվում նույն լճում օրգանական նյութի կուտակումը, որը բացի, հա, այսպես արտաքին միջավայրից ներթափանցելուց նաև լճում ձկան քանակության պակասով է պայմանավորված, որտեղ իրական մեծ ձկանկեր է, և եթե լճում լիներ բավարար քանակությամբ ձուկ, ինչպես նախկինում էր, կողակի չափականակը լիներ և մեր մյուս ձկնատեսակները, հավանաբար այդ խնդիրը նաև այդ առումով որոշակի լուծում կստանար։ Բայց քանի որ մենք այսօր հյուր ունենք ագրարային համալսարանից, ով մասնագիտությամբ զբաղվում է արդեն շուրջ 30 տարի, ինչպես ինքն է նշում, զբաղվում է Սևանի հիմնախնդիրներով, պիտի խնդրենք մի քիչ ավելի, որտեղ նաև տեղյակ են, որ վերջերս ուսումնասիրություն էին արել իրենք, ներկայացնի, թե կոնկրետ գյուղատնտեսությունը ինչ ազդեցություն է ունենում լճի վրա, գյուղատնտեսության որ ոլորտն է առավել շատ ազդում լճի վրա և ինչպես է պետք կառավարել։ Ընդհանուր առմամբ ջրավակ ավազանը, պարոն Թամոյան, դուք տարիներ շարունակ պայքարել եք, ինչ որ ասում եմ,
Սևանա լճի համար, այո։ Այօրինակ այս պարագայում ոնց որ գրանցվել է, այս տարի գրանցվել է ամենացածր ցուցանիշը, ոնց որ նախորդ տարիների հետ կապված, եւ նաեւ ջրի որակի հետ կապված ունենք խնդիրներ, ջրահավաքավազանի կառավարման հետ ունենք խնդիրներ, մարդիկ, հատկապես գյուղացիները այսօր չեմ կարծում, որ էլի այդքան մտածեն, որ գիտեք ինչ կա այս աղբը չարժի լցնել այս գետը, եւ այս գետը տանի լցնի Սևանա լճը։ Աղբը լցնելը դեռ որոշակի հասկանում են, հա, բայց որ գյուղատնտեսությունը կոնկրետ անասնապահությունը թեկուզ համայնքներում շատ մեծ, ասենք գոյուղատար ամբողջությամբ, ասենք հա լճի լիճը լցնի, խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Նախ պետք է ասել, որ թույլ տվեք մի փոքր գուցե հեռվից եմ գալիս։ Սևանի էկոլոգիական խնդիրը արհեստականորեն ստեղծված մարդածին խնդիր է, հետևաբար ամեն ինչ հասկանալի է, որ ամեն ինչի պատասխանատուն մարդն է բոլոր առումներով, բոլոր ոլորտներում։ Բայց ինչ ենք պնդում գյուղատնտեսությունը։ Բանն այն է, որ լճի հետ կատարված բոլոր փոփոխություններից ամենավատը և ամենավատ հետևանքներ հուշողը այսպես կոչված էվտրոֆացումն է, այսինքն լճի ջրի ծաղկման երևույթը, որը կարող է խորանալու դեպքում լիճը ուղղակի ճահիճի վերածել։ Այդ իմաստով եմ ասում, ամենավատ հեռանկարներ ունեցող երևույթն է դա, չակերտա որ ասած հեռանկարները։ Էվտրոֆացումը հետևանք է երկու հիմնական, երկու կենսացին տարրերի մուտքի, ազոտի և ֆոսֆորի, որոնք որևէ կերպ հայտնվում են ջրում, և ջրում հնարավորություն, պայմաններ, նախադրյալներ են ստեղծում կապտականաճյուղի մորների, Սևանի դեպքում, կապտականաճյուղի մորների զարգացման համար, որը հայտնի է ջրի ծաղկում կամ էվտրոֆացում անունով իր բոլոր հետևանքներով, երբեմն աղետալի հետևանքներով։ Իսկ որտեղից է գալիս ազոտն ու ֆոսֆորը, աղբյուրները որտեղից են, աղբյուրները որոնք են։ Հայտնի է, մենակ մեր դեպքում չէ, Սևան դեպքում չէ, ընդհանրապես ջրային էկո համակարգերի այսպես կոչված կենսացին աղտոտման աղբյուրները, այսինքն այդ երկու կենսացին տարրերով աղտոտման աղբյուրները համարվում են կոմունալ կենցաղային հոսքերը և գյուղատնտեսությունը։ Կան ուրիշ փոքր ավելի թույլ ազդեցություն ունեցող աղբյուրներ, բայց հիմնականը այս երկուսն են։ Սևանի դեպքում միանշանակ կարող ենք պնդել, որ ամենաազդեցիկ աղբյուրը գյուղատնտեսությունն է։ Բանն այն է, որ ես ընդամենը մեկ օրինակ բերեմ, մեկ խոշոր եղջերավոր կենդանին, կովը, լիճը ընդհանրապես ջրայեկու համակարգը կենսացին աղտոտման է ենթարկում մոտավորապես 10 մարդաչափ, այսինքն մեկ կենդանին 10 մարդաչափ աղտոտում է, հետևաբար ամենաազդեցիկը գյուղատնտեսությունն ենք համարում այս առումով։ Բայց գյուղատնտեսության մեջ իհարկե աղտոտման աղբյուրը միայն անասնապահությունը չէ, նաև երկրագործությունն է, խոսքը վերաբերում է հիմնականում ազոտական և ֆոսֆորական պարարտանյութերին, օգտագործմանը, հա, որ հիմնականում դրանց ավելցուկը, որոնք մակերևույթային կամ ներհողային լվացմամբ ի վերջո հայտնվում են գետերում, առուներում, դրանք էլ գալիս լցվում են լիճ։ Սևանի ամբողջ ջրահավաքավազանի առանձնահատկություններից մեկն է, որ բոլոր տեսակի ջրերը, և մակերևույթային, և ներհողային, բոլոր ջրերը ի վերջո լիճ են լցվում, ուրիշ տեղ չունեն գնալու։ Եվ հետևաբար, եթե կա այդ ջրերում լուծված ազոտի և ֆոսֆորի հանքային միասություններ, նաև օրգանական, դրանք միանշանակ ի վերջո լճում են հայտնվելու։ Վերադառնալով երկրագործությանը, ասեմ, որ քիմիական պարարտանյութերի մուտքը հանրապետություն բավականին տևական ժամանակ է ընդհատվել է, կարելի ասել, իսկ եթե օգտագործում են էլ վերջին տարիներին շատ ավելի քիչ է, քան դրա գյուղացական պահանջն է, այսպես որպես գյուղատնտես եմ այդ մասին վկայում, հետևաբար պետք է ենթադրել, որ ավելցուկ ըստ էության չի գոյանում, և ըստ էության երկրագործության ոլորտից լճի կենսացին ծանրաբեռնվածությունը կարելի ասել կառավարվել է, չակերտավոր ասած։ Ինչքան ժամանակ օրինակ ըստ ձեզ? Անկախությունից ի վեր։ Ուրեմն, եթե 80-ական թվերի այդ ծանրաբեռնվածությունը, որ գալիս էր գյուղատնտեսության քիմիական ասումից, եթե այդ ծանրաբեռնվածությունը պահպանվեր, լիճը արդեն ճահիճ էր դարձել։ Ժողովուրդն ասում է, չկա չարիք առանց բարիքի, այդ բարիքն է նեղավ, որ մենք չարիքով սահմաններով շրջափակման մեջ հայտնվեցինք, բայց բարիք եղավ են, որ քիմիական պարարտանյութերը այլևս հանրապետություն չմտան։ Եվ հետևանքն է նեղավ, որ Սևանի
մակարդակի նվազագույն նիշը, որ գրանցվեց 93 թվին և պահպանվեց մինչև 2003 թվին, մոտ 10 տարի, այդ տարիներին գյուղատնտեսության կոնկրետ երկրագործության ոլորտից կենսացին ծանրաբեռնվածությունը էապես բեռնաթափվեց և ըստ էության լիճը լրացուցիչ ծանրաբեռնվածության չի ենթարկվեց։ Այդ տարիները Իմա կվերադառնամ դրան։ Նախ ասեմ, որ այդ տարիներին շարունակեմ, էլի մի լավ բան եղավ։ Էներգետիկ շրջափակման հետևանքով գոմաղբը, որը մինչ այդ մեծ քանակությամբ պարարտանյութի էր վերացում, այլևս պարարտանյութի չէին վերացում, պարզապես վառելիք էր օգտագործում որպես հիմնականում։ Եվ հետևաբար գոմաղբի միջոցով ևս անասնապահության ոլորտից եկող կենսացին ծանրաբեռնվածությունը նույնպես թուլացավ։ Այդ 10 տարին մենք լիճը այդպես փրկվեց։ Բացի այդ 2001-ին ընդունվեց Սևանյան լճի մասին օրենքը, որով որոշակիորեն ոնց որ սկսեց վերահսկվել ջրի արտահոսքը Սևանից, հա, ջրառը Սևանից հրազդանք հետո, դրա արդյունքում էլ մակարդակը որոշակի բարձրացավ, այդ եւս նպաստեց 2003 թվականից սկսած արդեն մակարդակը սկսել է բարձրանալ եւ դրան զուգընթաց նաեւ պարարտանյութերի մուտք, գոմաղբի ավելցուկ ավելացել է, բայց համամասնաբար կարելի ասել։ Ինչու եմ ասում համամասնաբար, որովհետև այդ նվազագույն հիպսոմետրիկ նիշի վրա եղած տարիներին, այդ 10 տարիներին լճում, եթե իմ մոտավոր գնահատմամբ կիլոգրամների չափով ազոտի ու ֆոսֆորի ավելցուկ ունենայինք եւ ջրում դրանց կոնցենտրացիան բարձրանար, լիճը իսկապես արդեն էվտրոֆացման ինտենսիվ փուլն էր մոտենում։ Իմիջիալոց այդ դա արդեն արձանագրվել է դեռևս 79 թվին, 79, 81, 82, 83 թվերին Արփասևանի միանալուց հետո հիշում եք ձկների սիկ ձկնա տեսակի զանգվածային ոչնչացումը սկսվեց եւ այլն եւ այլն։ Իհարկե այսեղ գուցե կար Արփասևանից Արփայից Սևան եկող ջրի քիմիական կազմի փոփոխություն իր հետևանքներով, բայց ավելի շատ դա պայմանավորված էր նրանով, որ լիճը արդեն կոպիտ ասած հագեցած էր այդ կենսացին տարերով եւ դրանց կոնցենտրացիան բարձրացել էր աննախադեպ շատ, որը լճի համար մահացու էր, մահացու մակարդակ էր բարձրացել։ Արփասևան այնուամենայնիվ դրական դեր խաղաց, թե ջուրը կազմը փոխեց չփոխեց չգիտեմ, այնուամենայնիվ թարմություն մտցրեց եւ մի 10 տարի լիճը կարողացավ մի քիչ գոյատևել, նկատի ունեմ 81-ից մինչև 91-93 թվերը, 10-12 տարի։ Իսկ 93-ին, եթե այդ նվազագույն նիշի վրա շարունակեինք նույն բիոգեներով կենսացին տարերով լիճը հարստացնել, այսինքն կոնցենտրացիան մեծացնել, լիճը իսկապես արդեն ձեռքից գնալու էր։ Իհարկե այդ վտանգը այսօր անցյալով չասեմ, միշտ էլ կա։ Բայց վերադառնալով բուն ասելիքին, այսպիսով, ուրեմն այդ վատ տարիներին գյուղատնտեսության ազդեցությունը ակամա դեպքերի բերումով թուլացավ այն մակարդակի, որ լիճը կարողացավ փրկվել։ Դրանից հետո մակարդակի բարձրացման զուգընթաց տեղի ունենում նաև նորից գյուղատնտեսության ոլորտից եկող կենսացին ծանրաբեռնվածության ավելացումը և երկրագործության ոլորտից և անասնապահության ոլորտից, և պետք է ավելացնեմ նաև երրորդ աղբյուրը, որը լճի մակարդակի բարձրացման հետ ի հայտ եկավ, որի մասին չեն խոսում, կարծեք թե այդպիսի բան չկա։ Բանն այն է, որ լճի մակարդակի իջնելուցի վեր ջրային մակերեսը կրճատվել է 20,000 հեկտարով, պաշտոնապես այդպես է ասված, իմ գնահատումով մոտ 25,000 հեկտար։ Այդ 25,000 հեկտար ջրային մակերեսը կրճատվել է, նշանակում է այդքան ցամաքային տարածք է բացվել։ Հիմա լճի մակարդակը 6 մետրով բարձրանալու դեպքում, 6 մետրը այդ արդեն որոշված է, գիտեք, դեռևս 60-ական թվերին Լենինգրադի օվկիանոսագիտության ինստիտուտում են այդ ծրագիրը որոշել, մտմտացել եւ որոշել են, որ 20 մետր կրճատման դիմաց 6 մետր վերականգնեն բավական է։ Իհարկե դա աբսուրդի թեմայից է, այդպիսի բան չի կարող լինել։ Հատկապես այն ժամանակ չկար գլոբալ տաքացման խնդիր մեր երկրում ու մտածում էին, որ 6 մետրը կապահովի Հիպոլինյոնի շերտը լճի հատակին։ Կլիմայի տաքացման վերաբերյալ այդ, որ ասեցի ջրային մակերեսի կրճատումը ինչի կբերի, ես դրան, եթե հնարավորություն կլինի, կանդրադառնամ
ավոր պատշաճին, իսկ այս դեպքում շատ ճիշտ եք նկատում, եթե 20 մետրը ջրի մակարդակը իջել է 20 մետրով եւ վերականգնվում է 6 մետրով, դա ոչ մի նախադրյալ ըստեյության չի ստեղծում հիպոլիմնիոնի վերականգնման համար, թեև մեզ համոզում են, որ կվերականգնվի։ Կարող ենք դնել ուղղակի պարզ մի հատ բանաձևով հաշվել, ինչքան հիդրոստատիկ ճնշում կավելան այդ 6 մետրով, որը պետք է կոմպենսացի 20 մետրի պակասը։ Դրա համար եմ ասում, դա աբսուրդի ժանրից է։ Գյուղատնտեսության ոլորտից կենսացին ծանրաբեռնվածությունը և դրա կառավարումը փաստորեն դառնում է լճի համար կենսական նշանակության խնդիր, այն պարզ պատճառով, որ հասկացանք մյուս աղբյուրները այդքան մեծ չեն, ազդեցիկ չեն, բայց այնուամենայնիվ ես վերադառնամ այդ երրորդ աղբյուրին, 6 մետրով, նույնիսկ եթե համակերպվենք դրա հետ, 6 մետրով բարձանալու դեպքում ցամաքային, արդեն ցամաքային դարձած տարածքներից 4550 հեկտար վերստին ջրացածկվելու է։ Այդ տարածքներում դեռևս 93, 94, 96 թվերին իմ ուսումնասիրություններով բացահայտվել է, որ 4550 հեկտար ջրացածկվող, ջրացածկման ենթակա տարածքներում կա մոտ 5 միլիոն խորանարդ մետր մանրահողով, օրգանական նյութերով, հումուսով, սննդատարերով հարուստ հողազանգված, այդ բոլորը մնում է ջրի մեջ, այն բուսական թփերն ու ծառերը, արմատները չհաշված, դրանք էլ մի ձգել պարտակել։ Իհարկե պետք է մաքրվել։ 2004 թվականից սկսած ես բոլոր կառավարություններին դիմել եմ այդ առաջարկով, հիմնավորելու թե ինչ է սպասվում և դա այդ քայլը կատարելու դեպքում էլ ինչ կշահենք։ Մոտավորապես ասեմ, այն վաղտվա 2004 թվականի տվյալներով ասեմ, 1 հեկտարի հաշվով մոտավորապես 540,000 դրամ ծախսեր արվելու, որպիսի այդ բուսահողը, այդ ճմաշերտը հավաքվեր, կոմպոստացվեր տեղում, վերածվեր օրգանական պարարտանյութի և տաներ օգտագործվեր որպես օրգանական բարձրորակ օրգանական պարարտանյութ, միաժամանակ մաքրելով տարածքը, տեղ բացելով լճի ափի տեղաշարժին, որպիսի այդ կենսացին տարերը ջրում չհայտնվեն։ Ուրեմն այդ 540,000-ի դիմաց որևէ մեկը, եթե զբաղվեր այդ գործով, կարող էր հետ ստանալ մոտ 1,680,000, եթե ճիշտ եմ հիշում։ Այսինքն դա նույնիսկ տնտեսապես ձեռնտու քայլ էր, բայց իմ առաջարկը մնաց ձայն բարբարո անապատի, որևէ մակարդակով չընկալվես կամ չընդունվես կամ չգիտեմ դա դիտավորության համար են, թե պատահում համար են, ինչպես։ Հիմա ուղղակի մաքրման աշխատանքներ կատարվում են, բայց ոչ ձեր ասած ձևով։ Ասեմ, շարունակեմ, ես հետամուտ եմ եղել այդ ամբողջ ընթացքում, բոլոր կառավարություններին ասեմ, դիմել եմ, միակ կառավարությունը, որ այնուամենայնիվ արձագանքել է, այսօրվա կառավարությունն է, այն ժամանակ պարոն Ռոմանոս Պետրոսյանի գլխավորությամբ արձագանքեցին և հիմնավորումը ընդունելի եղավ, հասկանալի եղավ, որ այդ բուսահողը պետք է մաքրել նախապես, մինչև ափի տեղաշարժը հավաքել, օգտագործել, ամենակարևորը մաքրել, որպեսզի լճում չհայտնվի։ Պատկերացեք, մոտավորապես այդ տարածքի, այդ ընդհանուր տարածքից կարող էր լճի մեջ հայտնվել 360,000 տոննա միայն հումուսային նյութեր, հանքային ֆոսֆորն ու ազոտը չասեմ որքան, ու դրանք ոչ միայն լիճը կապական էին, այլև դրանք ազգային հարստություն են, մենք կորցնում ենք, ջուրն ենք գցում միաժամանակ լիճը ապականելով։ Ամբողջ քննիքը սա է։ Իրականում տարբեր հա բիզնես ներդրողներ ներգրավելու համար, հիշում եք, երբ որ այս հեղափոխությունից հետո, այսպես ասած, բոլոր մարզերում կազմակերպվում էին այդ ներդրողներ ներգրավելու համար համաժողովները, բայց կոնկրետ մեր մարզի այդ համաժողովին ոչ մեկը ներդրողներին այսպիսի նախագծեր չառաջարկեց։ Այսինքն այն մարդիկ, ովքեր ինքը իրական շատ մեծ ներդրումային նախագիծ է և բիզնես նախագիծ է իմ կարծիքով, հա, բայց մարդիկ չեն պատկերացնում։ Հիմա շատերը հարցում են, որ ոլորտի մեջ ներդրումներ անել, բայց ինքը, քանի որ նեղ մասնագիտական սպեցիֆիկ ոլորտ է, այո, չեն պատկերացնում, չէ, եթե հաշվի առնենք, որ ասենք 500,000-ի դիմաց վերադարձը միլիոնից ավել է, հա, 1,600,000 թե 60,000 ասեք, 1,680,000, միլիոն, այսինքն 3 անգամ ավել ետ վերադարձ ունի, հա, ուղղակի պետք է հասկացնել մարդկանց այս ամեն ինչ, հա, իրենք դրա փոխարեն օրինակ վերել են և լճում ցանցավանդակային տնտեսություններ են ստեղծել, լճի մեջ ձուկ են պահ
պահում, որի հետ վերադարձ իմ կարծիքով շատ ավելի փոքր է, միևնույն ժամանակ հսկայական վնաս է հասցնում լճին, հա, այսինքն պետք է այս ամենի համար քաղաքական կամք է պետք եւ պետք է որ լսեն մասնագետներին, հա, պետք է որ մեր վերադաս, հա, գերատեսչությունները կառավարության մարմինները իրենց կողքին ունենան իրականում փորձագետներ ու ոչ թե ուղակի փորձագետներ, այլ փաստահեն գիտության վրա հիմնված ոնց որ մարդիկ, ու որոնց կարծիքն ու առաջարկությունները շատ կարևոր է հաշվի առնել։ Այդ ես գուցե մի քիչ թեմայից շեղվեցի, բայց պիտի ասեմ, որ մեր երկրում այսօր բիզնեսը, կառավարությունը եւ գիտությունը իրարից շատ հեռու են, ու ընդհանրապես չեն առնչվում իրար հետ։ Շատ հետաքրքիր, ասենք, նույնիսկ անգամ ասեմ, հա, ուսանողների ավարտական աշխատանքների մեջ այնքան հետաքրքիր բաներ են առաջարկում, որոնք ուղակի մնում են գաղափարներ, հա, որոնք ուղակի մնում են թղթի վրա եւ այդպես էլ ոչ մեկը իրենց կյանքի չի կոչում, ինչը շատ ցավալի հարց է այսօր։ Պարոն Թոմյան, օրինակ կառավարման հետ կապված, որ հիմնականում այդ թեմայով հիմնականում ձեր ուսումնասիրությունները, հիմա ոնց համոզենք գյուղացուն, որը ունի թեկուս 10 խոշոր եղջերավոր անասուն, որպիսի ինքը առաջնահերթ մտածի, որ այդ գումախը չի կարելի թափել գետ կամ լիճ։ Ինչպես համոզենք, որովհետև այսօր գյուղատնտեսությունն էլ մենք գիտենք բավականին մեծ խնդիրներ ունի, շատ խնդիրներ ունի, մենակ այն հանգամանքը, որ անասնակերը անցստարի 2% 2000-2500 դրամով էին ձեռք բերում, խոտ չկար, հիմա այդ պրոբլեմը թողած, պետք է ինքը մտածի Սևանա լիճ, ինչ-որ գումախը չթափելու համար։ Հիմա այս ամեն ինչը ոնց կառավարել, ոնց, ինչի, ինչպես անել։ Փորձեմ պատասխանել ու երևի հենց այդ վերջից սկսեմ։ Որքան էլ գյուղացու, Հայաստանի քաղաքացու վիճակը սոցիալ-տնտեսական ծանր լինի, միևնույն է Հայաստանի ապագայի, մասնավորապես նրա բնապահպանական խնդիրների լուծողը ինքն է, եւ ոչ մի օր դրա մասին մոռանալ չի կարելի, ոչ մի օր դա ուշացնել չի կարելի։ Ուրեմն երկրորդ աշխարհամարտից հետո նման դեպք լճի էվտրոֆացման երևույթը Սևանը ասեմ, որ բացառիկ չէ, այդպիսի դեպքեր շատ եղել աշխարհում։ Երկրորդ աշխարհամարտից հետո նման բան տեղի ունեցել Ֆրանսիայում, մի ամբողջ օլիգոտրոֆ լիճ ճահի չէր վերածվում։ Բնակչությունը, ափամերջ բնակչությունը ուղղակի պահանջել, պարտադրել է պետությանը, որ կազմակերպի, ղեկավարի այն գործընթացը, ուղղություն ցույց տա, որին մասնակցում է այդ նույն բնակիչը, որպեսզի իրավիճակը շտկի, եւ շտկվեց, շտկվել է։ Այդպիսի օրինակ կա, իհարկե, իհարկե, այդպիսի օրինակներ կան։ Այսինքն անգամ մեր գյուղացին, հայ մարդը, հայ շինականը իր ամենանեղ օրերին չպետք է մոռանա, որ այդ լիճը իր համար դո հացել է, ջուրել է, ամեն ինչ էլ է։ Ներեն գա ժամանակ է դու երկրի ունեցած միակ հարստությունը։ Իհարկե, եւ եթե դրան ավելացնենք այն, որ դա մեր համար ռազմավարական ապագա ունեցող պաշար է, միջալես մեր թշնամիները դեդ մասին շատ լավ գիտեն, դրա համար ամեն ինչ արել են, որ դա այս վիճակին բերեն հասցնեն, եւ այսօր դեռ շարունակում են միջամտել, ինչքան կարող են։ Մենք էլ պետք է հասկանանք, որ չէ, դա մերն է, աստծո տված մեր աստծո պարգևն է մեզ, եւ մենք ենք պարտավոր դա պահել, եւ մենք ենք պարտավոր դիրություն անել, մենք ենք իրավասու դրանից օգտվելու։ Այսպես պետք է արդեն իսկապես մոտենանք։ Գալով կառավարման, ինչ անել։ Այնուամենայնիվ հնարավոր է անել։ Գուցե հասկանում եմ այսօրվա գյուղացու սոցիալ-տնտեսական պայմանները, վիճակը հասկանալով հասկանում եմ, որ շատ բաներ իր ձեռքում չկա, լավ ցանկության դեպքում էլ գուցե չկարողանա անել, հետևաբար օգնության կարիք ունի։ Այդ օգնությունը թող դրան տրամադրվի, ոչ թե տրամադրվեն հսկայական գումարներ, դատարկ ծրագրեր ու միջոցառումներ, հա, շոուներ կազմակերպել, սութուփութ փորձագետներ գրանցելու, հանել մասնագիտական առումով անչափահաս փորձագետներ ու գումարներ փոշինած, թող մեր գումարը տրամադրեն այստեղ։ Անցյալ տարի հոկտեմբերից GIZ-ի ֆինանսավորմամբ մեր համասարանի մի մասնագիտական խմբով, որի մեջ էի նաև ես, փորձեցինք մի փոքր խնդիր լուծել
կոնե տեսական։ Հիմա այդ մասին գավառի խորհրդաժողովին ներկայացրել ենք, չեմ ուզում կրկնել, այնուամենայնիվ երկու խոսքով ասեմ։ Քանի որ ջրային էկո համակարգերը աղտոտողը ոչ այնքան գոմախտն է, որքան գոմախտը հեղուկը, այսինքն գոմախտի հեղուկ մասը եւ նրա մեջ լուծված այդ պինդ զանգվածը։ Հետևաբար հենց հիմնական գործոնը սա է ու հենց սրա կառավարման մասին է խոսքը, սա պետք է կառավարել։ Այդ գոմախտը հեղուկը մենք անդառնալի կորցնում ենք ուղղակի։ Նախ ասեմ, որ դա մեծ քանակությամբ ազոտական ու ֆոսֆորական պարարտանյութեր են, մեր հենց այդ ուսումնասիրության գնահատականը ցույց տվեց, որ փաստորեն լճի ջրավակ ավազանում տարեկան այնքան գոմախտը հեղուկ են կորցնում, որի մեջ է ազոտն ու ֆոսֆորը համարժեք է ներկրված պարարտանյութերի կեսից ավելին։ Միջդեր կարող ենք դա մենք կառավարենք իսկապես, իհարկե վերցնել օգտագործել որպես պարարտանյութ, ամ լիճը կփրկվի, ամ էլ հողերը կպարարտանան։ Եվս մեկ բիզնես նախագիծ։ Իհարկե, ընդ որում դա կլինի մաքուր օրգանական պարարտանյութ առանց քիմիական ասման, էկոլոգիական ռիսկերի ու այլ-այլը։ Հետևաբար գյուղացուն օգնել է պարզապես պետք հնարավորություն տալու, որպեսզի գյուղացին սա անի։ Իսկ անելն ինչ է նշանակում, այդ գոմախտը հեղուկը գոմախտից անջատել, հավաքել գոմի պայմաններում, շատ պարզ լուծում է պետք, բայց օգնել է պետք նաև մարդուն, որ դա անի։ Մենք փորձել ենք այդ լուծումը գտնել։ Եվ կարծում եմ դա իրատեսական է, որովհետև այդ մասին վկայում է շարքային անասնապահն էլ, մասնագետն էլ, բոլորների համակարծիք եղան, որ իսկապես լուծելի բան է։ Պարզ միջոցառմամբ դա հնարավոր է անել։ Հիմա հաջորդ քայլին ենք սպասում։ Եթե թեկուզ փորձնական որևէ համանքի, որևէ տնտեսության մակարդակով դա դնեն, աշխատացնեն ու հասկանան, որ աշխատող մեխանիզմ է, այդ ամբողջ ջրավակ ավազանում, լճի ամբողջ ջրավակ ավազանում թող անցնեն անասնապահության այդ մոդելին, ավելին։ Մենք պնդում ենք, որ գետերի որոշակի տիրույթներ շրջակա, մասնագիտական լեզվով առանձնացրել են այսպես կոչված էկոտոն ասացը, այսինքն ջրային եւ ցամաքային էկոհամակարգերի շփման գոտին, որը Սևանի գետերի համար սահմանվել է մոտավորապես 300 մետր։ Ավելին, մենք առաջարկում ենք այդ 300 մետրը չէ, որոշ դեպքում գուցե 700 ու 900 մետր էլ լինի, շատ դեպքերում էլ զրոական է, այդ 300 մետրն էլ պետք չի։ Մենք այսպես ասած առանձնացրել ենք աղտոտման ակտիվ գոտին, որտեղից մշտապես մակրևութային հոսքեր ձևավորվում են եւ ներթափանցում են գետերը, իրենց հետ բերելով այդ կենսազին տարերը։ Ուրեմն այդ ակտիվ գոտին վերահսկելու կարիք ունի ոչ միայն այս տեսակ միջոցառումներով, ինչի մասին քիչ առաջ խոսում ենք, այլև օրենսդրական կարգավորման կարիք ունի։ Ի վերջո պետությունը, մարզպետարանը, համայնքապետարանը որոշակի իրավական նորմերով պետք է նորմավորեն, եղբայր, ես գոտում ես ապրում, շատ լավ է, ուզում ես անասուն պահել, հա, ուրեմն ես գոտում անասունը պետք է պահես միայն այս պայմաններով։ Ընդ որում այդ պայմանները չլինեն սանկցիաներ, պետությունը ասի ու մարդուն թողնի ծանր վիճակի, օգնի մարդը այդ պայմանները, նախադրյալները, տրամադրի ստեղծի, մարդը այս սկզբունքով անասուն պահի, այսինքն եթե այդ ակտով գոտում ես, ուրեմն քո անասունի կոպիտ ասած հեղուկ արտաթորանքը մեզը ոչ մի գրամ չպետք է գոմից դուրս գա։ Պիտի հավաքվի։ Իհարկե, դա պետք է հավաքվի, որ հետո տեղափոխվի դաշտ, որպես պետք է մտածել, որ այդ տվյալ գյուղացին պետք է տեղից շահույթել ստանա։ Իհարկե, եթե ինքը շահույթ ստացավ, դա անպայման կանոն։ Ես ուզում եմ այստեղ մեր գավառի հենց այդ ձեր ներկայացման ժամանակ ներկաներից մեկը հարց բարձրացրեց այսպեսի, թե մենք ինչի ենք ուզում ինքներս գյուղացուն օգնենք, հա, պետությունը ինչի ներդրումներ անի, ընդհակառակը գյուղացին ինքը աղտոտում է, ինքը պարտավոր է մտածի այդ մասին, ու իհարկե գուցե, հա, մի քանի 100 տարի հետո մենք գանք դրան, որ գյուղացու գիտակցությունը այն աշխյան զարգանա, կամ ինքը սոցիալապես այնպեսի ապահոված վիճակում լինի, որ ինքը նույնիսկ սկսի մտածել այդպիսի հարցերի մասին, բայց քանի որ գյուղացին այսօր հնարավորություն չունի, ու եթե մենք ուզում ենք գյուղացու վարկը փոխվի, պիտի իր գրպանը դրանից փող մտնի։
Մենք արդեն 20 տարի հա մեր կազմակերպությունով տարբեր ուսումնասիրություններ ենք արել տարբեր համայնքներում ու հասկացել ենք, մենք ինքներս էլ գիտեք հա վերջի տարիներին տեղափոխվել ենք ու գյուղում ենք ապրում, որպեսզի ինքներս մեր վրա կրենք իրենց խնդիրները ու նաև կարողանանք մեր երազանքը իրենց երազանքը դարձնել, հա պիտի իրենց մեջ լինես, որ հասկանաս այդ ամեն ինչը։ Ու մի բան ենք հասկացել, շատ կարևոր, որպեսզի գյուղացին փոխի իր վարքը, իր գրպանի պարունակությունը պիտի դրանից ավելանա։ Եթե ավելացավ, եթե ինքը իր աչքով դա տեսավ, արդեն միանգամից այսպես մեծ էֆեկտով բոլորը սկսելու են փոխվել։ Եթե որ գնալ ես, ես գիտեմ, որ բնակավայրեր կան, միջև անգամ քաղաքային մաս կա, որ մի ամբողջ կոյուղատար, գնում լցվում այդ լիճը։ Մենք ունենք իրականում GIZ-ի այդ ծրագիրը, որը արվում է Եվրոպական Միության ֆինանսական աջակցությամբ, EU for Seven-ի մասին է խոսքը, բավականին մեծ ծավալով տարբեր փորձարկումներ է անում ջրավակ ավազանում եւ ագրարային համալսանի հետ է աշխատում եւ տարբեր հասարակական կազմակերպությունների, մենք եւս անում ենք այդ ծրագրի շրջանակներում ոչ թե փորձարկում ենք անում, այլ արդեն, հա, մեր փորձը ներդնում ենք համայնքում, ծովագյուղում, գիտեք, բնական հողագործության դպրոց ենք ստեղծում, որի մեթոդները այնպիսին են, որ ընդհանրապես բացառում է պարարտանյութերի կիրառումը եւ պատրաստում ենք նաեւ այդ փորձը տարածել համայնքներում, որովհետեւ ցուցադրելով, հա, այդ որ ասացի, մարդը պիտի իր աչքով տեսնի։ Հիմա մենք այնտեղ ցուցադրական այգի ենք սարքել, այո, ու մարդը պիտի իր աչքով տեսնի, թե ոնց մենք նվազագույն ջանքեր դնելով, չփորելով, չքախանելով ավելի շատ եկամուտ ստացանք այդ փոքր հողակտորից, ասենք ավելի շատ գումար եկավ, քանց թե իրենք կստանան օրգանական պարարտանյութ, քիմիական պարարտանյութ օգտագործելով եւ ավանդական տեսակներ աճեցնելով կամ ասենք թեկուս ցկնորսությամբ։ Չէ, այստեղ ուրիշ հարցել կա։ Հիմա մենք օրինակ հարց Սևանա լիճը, մենք ինչ ենք համարում, ռազմավարական պլան չունենք, մենք կոնկրետ Սևանա լճի հետ կապված, մենք Սևանը չգիտենք ինչ ենք ուզում, մենք ինքներս չգիտենք ինչ ենք ուզում Սևանից, մեկ ասում ենք էլեկտրաէներգիա ենք ուզում, մեկ ասում ենք ողորոքում ենք Արարատյան դաշտը, մեկ ասում ենք վայ բնապահպանության առումով Սևանը անցած տարի էս ինչքան է իջել, մենք ինքներս մեր մտքերով մեր հետ կռվում ենք։ Արդեն ես չեմ հիշում քանի տարի անգամ Սևան ազգային պարկը չունի կառավարման պլան եւ առանց կառավարման պլանի է աշխատել, հիմա այս տարինոր կարծեմ մրցույթով կազմակերպությունը ընտրվել, ով մշակում է ազգային պարկի կառավարման պլանը եւ իրենք խոսել եմ արդեն իրենց հետ, շատ մասնակցային են ուզում անել այդ պրոցեսը, հույս ունենանք, որ գոնե արդյունքում լավ փաստաթուղթ կունենանք, որը կիրառելի կլինի նաև, բայց… Այսինքն, պարոն Թամարյան, մենք բնապահպանությունը եւ գյուղատնտեսությունը պետք է համադրենք իրար հետ, ոնց որ հասկանում եմ, էլի, լավ գյուղատնտեսություն ունենանք, միաժամանակ ունենանք բնապահպանական խնդրի լուծում։ Այո, զարգացած աշխարհը արդեն կարելի ասել վաղուց անցել է գյուղասական արտադրության այդ մոդելին, այսպես կոչված կայուն գյուղատնտեսությանը։ Ինչ է սա, եթե կարելի մի փոքր ասեմ, գուցե գովազդի տպավորություն թողնի, կավլիսի այդ մտադրությունը չունեմ, բայց դրա պակասը կա, թող նաև այդպես դիտվի։ Անիշելի ժամանակներից մարդու գյուղատնտեսական գործունեությունը հայտնի է այսպես կոչված էքստենսիվ գյուղատնտեսություն, մասնավորապես երկագործություն անունով, որի վարման հիմքում ընկած է մի բան. Մարդը առավելագույնս օգտագործել է ագրոռեսուրսները, չարաշահել է եւ արդյունքում պակասեցրածից որևէ կերպ, որևէ ձևով, որևէ բան չի փոխհատուցել, չի վերականգնել։ Հետո այդուհանդերձ մարդը չի կարողացել գերխնդիրը լուծել, այն է մարդկությանը սովից ազատել, հազարամյակներով մարդկությունը սովի տակ է եղել, սովի վտանգի տակ է եղել կամ սովի մեջ է եղել ուղղակի։ Մյուս այսպես կոչված համակարգված գյուղատնտեսության նոր համակարգը, որը կոչվում էր ինտենսիվ համակարգ, կարծեք թե այդ խնդիրը լուծեց, իսկապես լուծեց։ Օբյեկտիվորեն սովը այսօր աշխարհում հաղթահարված է, օբյեկտիվորեն եմ ասում, որովհետև ամբողջ աշխարհի մասշտաբով գյուղասական արտադրանքը տարեկան բավարարում է ամբողջ մոլորակի բնակչությանը մեկ չէ, երեք անգամ, այսինքն եթե ամբողջ արտադրածը բաժանես մոլորակի բնակչության թվին,
նրա կենսաբանական պահանջներից 3 անգամ ավելին է բաժինացնում։ Եթե կա որևէ տեղ սով մի տեղ էլ տանում թափում են, սա բաշման անամաչապության խնդիր է, բայց օբյեկտիվորեն սովը իսկապես չկա։ Բայց միևնույն ժամանակ այդ ինտենսիվ երկարգործությունը, որը ենթադրում էր նաև քիմիականացում, մեքենայացում և այլն իրենց բոլոր էկոլոգիական բացասական հետևանքներով, մի 100 տարի չանցած մեզ հասկացնել տվեց, որ մարդ առաջարժվելու տեղ չունես, սա ապագա չունի։ Մարդը սկսեց փնտրել այլ ընտրանք և այսպես ասած ստեղծեցին այլ ընտրանքային գյուղատնտեսության համակարգեր։ Դրանք շատ էին, հետո օբյեկտիվորեն խմբավորվեցին, այսօր հայտնի են հիմնական երկուսը՝ բիո և օրգանիկ գյուղատնտեսությունները, որի հիմքում այն է, որ այդ արտադրությունը կազմակերպեն այնպես, որ քիմիականացումը նվազագույնի հասցնեն բացառելու աստիճանի, մեքենայացումը նույնպես և այլն։ Բայց անկեղծ ասած, որպես մասնագետ ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, եթե հանկարծ մարդկությունը համատարած անցնի օրգանիկ կամ բիո կենսաբանական երկրագործության, նորից կհայտնվի սովի առաջ։ Այստեղ է, որ մարդկության առաջադեմ գիտական այն նոր միտքը ձգեց ուրիշ ուղղություն, ուրիշ երիզ, այսպես ասած, խոսքը վերաբերում է կայուն գյուղատնտեսությանը։ Սա գյուղատնտեսության այն հայեցակարգն է, համակարգ չէ, սա կոնցեպցիա է, որտեղ գյուղատնտեսությունը չեն նայում առանձին որպես արտադրություն, նայում են արտադրություն սերտաճած բնապահպանությանը և հակառակ ուղիղ և հետադարձ ազդեցություններով։ Մեր մոտ Հայաստանում բարեբախտաբար նույնպես այս նոր առաջադեմ փորձը, կարծեք թե գոնե տեսական մակարդակի փորձում ենք իրականացնել։ Ագրարային համալսարանում արդեն 2-րդ տարին է մագիստրոսական այդպիսի կրթական ծրագիր է դասավանդվում մեր ամբիոնինքից, ես ինքս էլ եմ մասնակից դասավանդման գործին։ Կայուն գյուղատնտեսությունը ենթադրում է միաժամանակ 3 բաղադրիչներ ունի և ենթադրում է միաժամանակ այդ 3-ի ապահովումը։ Առաջին, ապահովել առողջ միջավայր, դա կլինի մարդու կենսամիջավայր, թե կլինի արտադրության միջավայր, մասնավորապես գյուղատնտեսական արտադրության միջավայր, թե ինչ։ Երկրորդը արտադրության կայուն և բարձր մակարդակ, խոսքը այստեղ գյուղատնտեսության արտադրությանը, և երրորդը արտադրողի և սպառողի սոցիալական ապահովվածություն, պաշտպանվածություն։ Եթե այս 3-ից որևէ մեկը թերացանք, չկատարեցինք, այսինքն որևէ մյուս 2-ի հաշվին եղավ, դա կդառնա նախորդ համակարգերը։ Նոր մոտեցումը սա է։ Հիմա այդ մոտեցմամբ, այդ ինչ որ ես խոսում եմ Սևանի ջրավակ ավազանում այդպիսի միջոցառումներ, մոտեցումներ, նաև որ ես դրական կարգավորմամբ, այս դաշտից է, այս ոլորտից է, այսինքն կայուն գյուղատնտեսության սկզբնավորման և դրա արմատավորմանը։ Վարդամյան, մի հարց է ստեղ, հողերի օգտագործման և վարձակալության մասին օրենքը ըստ ձեզ բարեփոխման կարիք չունի, որ տարածքները վարձակալվում են այս վիճակով, ասենք այսօրվա դրությամբ մի որևիցե ծրագիր ուզում են իրականացնել, ասենք մարդիկ դեմ են այդ ծրագրին, որովհետև այդ տարածքները վարձակալում են իրենք։ Անշուշտ ես իհարկե օրենսդրությունից հեռու մարդ եմ, տնտեսագիտությունից էլ բան չեմ հասկանում, բայց որպես էկոլոգ նաև հողագետ միանշանակ արձագանքեմ ձեր ասացին դրական առումով, այո, թե սեփականատերը կփոխվի, թե սեփականատիրոջ իրավունքը դրա նկատմամբ կփոխվի, ինչպես ես չգիտեմ, մարսի լուծում ինչպեսին է լինում, բայց մի բան է պարզ, որ այս հող օգտագործման ձևը մեզանում էկոլոգիական և մասնավորապես կայուն գյուղատնտեսության ներդրման համար ոչ մի նորմալ նախադրյալ չեն ստեղծում։ Բայց ես մի փոքր շեղվեմ, եթե հետաքրքրի այս ուղղությամբ հետևյալի մասին։ Ինձ առանձնապես հետաքրքրում է ոչ այնքան այն, որ ով է սեփականատերը, ում մեջ է բաշխված, մանր կտորների են բաժանված, թե մեծ, ինձ ավարաբելի շատ հետաքրքրում են այն հողատարածքների ճակատագիրը, որոնք ունեն գյուղատնտեսական նշանակություն, օրինակ համարում են վարելահող, բայց այդ նշանակությունը չեն ծառայում։ Մասնավորապես դրանց մի մասը ուղղակի դրա համար պիտանի չէ, մի մասը ուղղակի չեն օգտագործում այդ նշանակությամբ, իսկ մի մասն էլ ուղղակի պիտանի չէ դրան։ Այդպիսի տարածքներ կան, որոնք աղբանոցների են վերածվել, քարակույտերով են լցված, ապօրինի շինարարությունների տակ են հատկացված, և այլն, և այլն։
այս տարածքները մենք ուղղակի բարեսիսկական իմաստով ագրոլանդշաֆտի կարկասի փոխիացում ենք անում։ Ինչ է ագրոլանդշաֆտի կարկասը, խոսքից խոսքի բացվել, եթե գետակրկրի ասեմ։ Գոնե նկարով տեսել ենք մենք բոլորը զարգացած երկրներում, նայում եք դյուասական դաշտերը կանոնի կամ ինչ-որ ձևով իրարից բաժանված անտառաշերտերով, ջրային էկո համակարգերով, լճակներով, ճահիճներով եւ այլն եւ այլն։ Այո, բնության հաշվեկշռի համար եւ այդ կայուն գյուղատնտեսության համար առողջ եւ կայուն միջավայր ստեղծելու համար դրանցից ամեն մեկը հավասարապես կարեւոր է։ Ոչ մեկը երկրորդական չէ, ոչ մեկը թերադասելի չէ, այսպես ասած։ Դրանցից յուրաքանչյուրը իր դերն ունի, անփոխարինելի դերն ունի, իսկ մեր լանդշաֆտները զուրկ են դրանցից շատ շատերից ուղղակի։ Մասնավորապես ենք ապրում, էլ նշանակություն։ Իհարկե, մասնավորապես անտարային զանգվածները նկատի ունեմ։ Դուրս եկեք, խնդրեմ, Սևան քաղաքի շրջապատում ու նայեք, ինչքան տարածքներ կան, որ ոչ մի կերպ չի օգտագործվում։ Խնդրեմ, մի հատ օրը տնտեսանք են երկին ենք, որ իրավունք չունենք ոչ մի կտոր հող անմշակ թողնել։ Հսկայական տարածքներ ունեցող երկրներում մեկ թիզ անխնամ տարածք չեք տեսնում, մեկ հեկտարներ ու տասնյակ ու հարյուրավոր հեկտարներ եք այդպես տողնում։ Ու հետո հիմա մեր առաջ մարտարավեր կա եւ մենք պատվով պետք է դա կատարենք, խոսքը մինչեւ 2050 թվականը 20-21% անտարային տարածք ունենալու, այսինքն Հայաստանի այսօրվա անտառների կրկնակի չափ անտարային տարածք ունենալուն է։ Հարց է, որտե՞ղ են տնկելու։ Ինչ անենք, գյուղասական հողատեսքերը տրամադրենք դրան, անտառները ավելացնենք, բայց վաղը հաց ու կարտոֆիլ մշակելու տարածք չենք ունենալու։ Եվ դրա փոխարեն դրա կողքին ունենք տարածքներ, որոնք ոչ մի բան են պիտանի։ Այդ դրանք պետք է վերասեն անտարային զանգվածների, որոնք միաժամանակ եւ լանդշաֆտի կայունության համար են հիմք ստեղծում, եւ այդ հողի սեփականատիրոջ սեփականությունն ի վերջո, որը կարող է օգտագործել, չեմ ասում բարբարոսի նման, անտարային զանգվածը իր տեղում թող մնա, հասունացած սարատո կտրի իր սեփականը օգտագործի, տեղը նոր ծարտնգի։ Պետք է մենակ անտարային տեսակ չէ, թող պատխատու ծառեր լինեն դրանցից էլ երկրորդային արտադրություն կազմակերպի դրա վրա եւ այլն եւ այլն։ Այսինքն ստեղծվի կարկաս ագրոլանդշաֆտի համար, որտեղ հնարավոր լինի եւ գյուղատնտեսություն զարգացնել, եւ մարդերին լավ զգա, եւ արտադրություն կազմակերպի հնարավորություններ ստեղծվի։ Սա ես անիվ չեմ փորենում, աշխարհը անցել է այս ճանապարհով։ Մեր հերթն է, մենք էլ պետք է անցնենք։ Եթե նորից հետ գանք, այն համար ամենացավոտ խնդիրն այն է, որ մեր երկրում երբեք որոշումների հիմքում ընկած չեն ծախս արդյունավետության հաշվարկներ, ֆինանսատնտեսագիտական հաշվարկներ եւ գնահատականներ։ Հենց դա է կառավարումը, որ պետք է, ինչը վերաբերում այս Սևանի լճի ջրահավաք ավազանին, որ պետք է կառավարվի, այդ ամեն ինչը հասկանալի լինի մարդը, գյուղացին, որ կա իմանա, ասենք ինքը եթե զբաղվում է գյուղատնտեսությամբ կամ որպես տնտեսական այլ գործունեությամբ, պետք է կոնկրետ բնապահպանական նորմեր լինեն, որոնց պետք է բոլորն էլ ենթարկվեն։ Երևի թե մեր եթերաժամը մոտեցավ իր ավարտին, երևի թե այսքանով ավարտենք։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել հաղորդմանը մասնակցելու համար պարոն Թամայան, և հուսով եմ, սա մենք արգելեշտատողներ, մենք բնապահպանության հետ կապված դարձյալ թեմաներ ունենք, հաղորդումներ ունենք, որ պետք է խոսենք։ Այսօր մենք ուղղակի փորձեցինք խոսել ջրահավաք ավազանի կառավարման մասին։ Եթե ավելացնելու բան չունեք, այսքանով ավարտենք, այո, խնդրեմ։ Ավելացնելու բան շատ կա, եթե սկսենք խոսել երևի։ Շնորհակալ եմ։ Պահպանական թեման այն թեման է, որ կարող ես անթատ խոսել, ասել։ Շնորհակալ եմ ես հրավերքի համար անձամբ, եւ իսկապես ասելիքներ շատ կա, բայց ընդամենը ուղերձի նման մի բան։ Սևանի էկոլոգիական խնդիրը լուծելի է, սիրելի ժողովուրդ, եւ դա կախված է քեզից, ինձից, ձեզից, բոլորիցս։ Այդ խնդիրը լուծելի է։ Ես կրկնում եմ սա երկրորդ անգամ մի պարզ պատճառով։ Արդեն մոտ 100 տարի է մեզ համոզում են, դե այդ խնդիրը լուծելի չէ։ Եվ դա անում են ծածուկ, բացահայտ նրանք, ովքեր ստեղծել են այդ խնդիրը։ Եվ ովքեր սեփական շահ ունեն այդ խնդիրը։ Ուզում եմ հակադարձել դրան, կրկնել Սևանի խնդիրը լուծելի է, եւ մենք որպես 5000 տարվա ժողովուրդ, ազգ, հայի տեսակ, մենք
պարտավոր ենք դանելու կանենք։ Ես էլ ավելացնեմ մի բան, մենք վերջերս մի փոքր սենց հանդիպում ունեինք, որին նաև արտասահմանցիներ էին մասնակցում, բնապահպանական թեմաներ էին քննարկում, Էլիսևանի մասին էինք խոսում, խոսում էինք գլոբալ կլիմայական փոփոխությունների մասին, ու ես ասացի մեր հանդիպման մասնակից, սա Սևանցի երիտասարդներին, որ մեզ իրականում թվում է, թե այդ խնդիրը մեզնից շատ հեռու է, ու այդ ֆրանսիացի կինը շատ զարմացած ասեց, դուք իրոք այդպես եք մտածում, մենք ամեն օր խոսում ենք այդ մասին, ամեն օր մենք ընկերուհիներով հավաքվում ենք ու հնարավոր չի, որ չխոսենք այդ մասին, այսինքն մենք որպիսի մեր ժողովրդին համոզենք ու փոխենք այդ տրամադրությունը, որ Սևանի խնդիրը լուծելի է, նախ պիտի ինքը գա այդ գիտակցության, որ Սևանի խնդիրը իրոք գոյություն ունի։ Մենք այստեղ այսպիսի մի ցավալի բան ունենք, մարդիկ չեն գիտակցում թերթա, չեն գիտակցում, Ֆրանսիայում ասում եք ժողովրդից եկավ պահանջարկը լիճը փրկելու, այստեղ ժողովուրդը դեռևս չի գիտակցում, որ ինքը շատ լուրջ խնդրի առաջ է կանգնած, հա, որ այդ Սևանի ճահճացման պրոցեսը կարող է միանգամից, այսպես երկրաչափական պրոգրեսիայով զարգանալ ու շատ կարճ ժամանակ հետո մենք այլևս չունենանք Սևան, եթե այսօր չմտածենք այդ պրոբլեմի մասին, ու այո, չմտածենք, որ այդ խնդիրը լուծելու է, որ այդ լուծումը կախված է մեզնից, յուրաքանչյուրիցս։ Մենք ամեն մեկս մեր տեղում պիտի ամեն օր այդ մասին մտածենք, ու ամեն մեկս պիտի մտածենք ոնց անենք, որ մեր անձնական հնարավոր ազդեցությունը լճի վրա մեղմենք։ Դե ինչ, այսքանը շնորհակալություն, ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներն էին Հայաստանի ագրարային համալսարանի դոցենտ Սամվել Թամայանը և փորձագետ Սաթիկ Բադեյանը, կհանդիպենք, ցտեսություն։